Թեման իրոք իրոք ավելի քան ակտուալ է եւ յուրաքանչյուր հայի, անկախ նրանից որտեղ է բնակվում, Հայաստանում, Արցախում, թե Հայաստանի սահմաններից դուրս, կա որոշակի տագնապի զգացողություն։ Տագնապը մի մասի մոտ տագնապը շատ մեծ է, մյուս մասի մոտ այն դեռևս շատ չի արտահայտվում, բայց տագնապը կա եւ դրա համար հիմք է հանդիսացել Հայաստանի նոր իշխանությունների վերջին 1.5 տարում չունեցած ռազմավարությունը, այսինքն քայլեր, որոնք հիմնված չեն կոնկրետ ռազմավարության եւ կոնկրետ տեսլականի վրա։ Ինչ է տեղի ունենում մեծ հաշվով։ Ադրբեջանը 94 թվականից այս կողմ վարում է Հայաստանի սպառման քաղաքականություն, սպառում է Հայաստանը, ներկայումս անցել է դրա կուլմինացիային՝ սպառել բանակցային գործընթացը։ Եթե Բրատիսլավայում հանդիպումից առաջ, ինչը միջև այդ տեղի ունեցավ արտգործնախարարների որոշակի, հատկապես Ռուսաստանի արտգործնախարարի այցերը Հայաստան եւ Ադրբեջան, եւ այնտեղ որոշակի գիծ նշмарվեց, եւ անմիջապես հանդիպումից առաջ Ադրբեջանը հրապարակեց իր, այսպես ասած, կարմիր գիծը։ Դա հուշագիր էր, իրականում վերջնագրի տեսքով։ Դա վերջնագիր էր, որի պարագայում իշխանությունը պետք է արձագանքեր անմիջապես։ Այսինքն չէր կարելի այդ հուշագրի, վերջնագրի հրապարակումից հետո շարունակել բանակցություններ, ուղղակի բանակցություն չկա։ Եթե դա ձեր կարմիր գիծն է, ապա իշխանությունը պետք է արագ սահմանի իր կարմիր գիծը, ճիշտ տալու համար, որ մեր հետ, Հայաստանի եւ Արցախի հետ վերջնագրի լեզվով խոսել ուղղակի հնարավոր չի, որ դա ազգային արժանապատվության խնդիր է։ Մինչդեռ այսօրվա իշխանության մոտ ազգային արժանապատվության նշաձողը սահմանված է շեխերի ջինսերով քաղաքապետարան մտնելու հարցին։ Իրական արժանապատվությունը գտնվում է այստեղ։ Բանակցային պրոցեսը սպառելու եւ պատերազմի լեգիտիմ հիմքեր ստեղծելու համար Ադրբեջանը փաստացի գնում է կոնկրետ քայլերի, եւ այս առումով մեր իշխանությունները միգուցե թե այնքան էլ սթափ չեն գնահատում իրավիճակը եւ իրավիճակից թելադրված կոնկրետ քայլեր փաստացի չի իրականացվում։ Լսեք, իրենք սահմանում են իրենց կարմիր գծերը, դա ինձ առանձնապես չի հետաքրում։ Այդ գծերը վաղուց է։ Ինձ անհանգստացնում է Հայաստանի կարմիր գծերի բացակայությունը։ Ինչի մենք չունենք սահմանած կարմիր գծեր։ Ինչի մեր իշխանությունը չի հայտարարում, որ Արցախը Ադրբեջանի կազմում երբեք չի լինելու։ Դա որոշակի կարմիր գծ է, որպեսզի գոնե հասարակության մեջ լինի համոզմունք եւ վստահություն, որ այս իշխանությունը այս գծից այն կողմ չի անցնելու։ Եվ մենք էլ իմանանք, որ այո, այս առումով ապահով եւ հանգիստ ենք։ Այդ կարմիր գծը չկա։ Ռազմավարության բացակայությունը տեսլականի բացակայությունն է։ Ռազմավարության բացակայությունը հանգեստում այնպիսի սխալների, ինչպիսիք են իրարամերժ հայտարարությունները Արցախի հետ կապված, նախ առաջինը ես մանդատ չունեմ բանակցելու Արցախի անունից, եւ երկրորդը սա Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ երրորդը Հայաստանի ղեկավարի շուրթերից լեգիտիմացնել Արցախի ադրբեջանական համայնքը։ Սա ամենամեծ սխալն է եղել, որ ուղղակի իրավունք չուներ պետության ղեկավարը Հայաստանի իր բարերով, իր խոսքով լեգիտիմացներ դա, տալով հնարավորություն Ադրբեջանին այլևս խոսել այդ համայնքի լեգիտիմ եւ օրինական, ասես, պահանջի մասին, եւ հարց բարձրացվեր արդեն Հայաստանի առջեւ, որ նրանք էլ պետք է մասնակցեն։ Երեկ լավ է արտգործնախարարությունը հայտարարեց, որ Արցախում երբեք երկհամայնք հասարակություն չի ունեցել։ Չենք ունեցել երկու համայնքի հասարակություն։ Հետևաբար ես կարծում եմ, որ պետք է արագ շտկվի, չնայած որ Փաշինյանը նաև հայտարարել է իր դիրքորոշումը ադրբեջանական այսպես կոչված համայնքի մասին, նման համայնք իրականում գոյություն չունի եւ մեծ չի էլ ունեցել, այն որ նրանք ունեն մանդատ հանձնած իրենց նախագահին, թող նախագահան կա իրենց անունից մեր հետ բանակցի։ Նրանց ներկայությունը բացարձակ ոչ մի հիմքեր չի տալիս մեզ։ Յուրաքանչյուր իշխանության ժամանակ հողեր հանձնելու թեզը միշտ եղել է ակտուալ սկսած 94 թվականից։ Յուրաքանչյուր քաղաքական ընդդիմություն առիթը բաց չի թողել իշխանությանը մեղադրել, որ իշխանությունը գնում է հողեր հանձնելու։ Բայց փառք Աստծո, դեռ միջի հիմա որևէ հող ոչ մեկը չի հանձնել, եւ եղել ենք շատ մոտ, քիվեստում ենք եղել շատ մոտ, կազանում ենք եղել շատ մոտ, ինչ որ մի փուլում ներկայումս է մոտենում ենք Լավրովյան պլանի, չգիտենք որտեղ կլինի դա եւ այն որտեղ կներկայացվի, բայց մենք հաջողվել է իրականում խուսափել
Արցախի հարցում վերջնական որոշում կայացնելուց։ Եվ այս առումով մշտապես Հայաստանի ներսում ընթացել են այնպիսի գործընթացներ, որոնք տվել են հնարավորություն իշխանությանը խուսափել վերջնական որևէ փաստաթուղթ ստորագրելուց։ Այդպիսի գործընթացները հիմնականում իրականացել են քաղաքական ընդդիմության կողմից։ Ընդդիմությունը Արցախի հարցում իշխանությանը, ռուսերեն շատ լավ բառը, պատնոշկա չի տվել։ Այսինքն չի ստեղծել իրավիճակ, որ իշխանությունը գնա դրսում բանակցի թույլ դիրքերից։ Դա որտեղ հայկական շահից չի բխում։ Իշխանությունը պետք է բանակցի ուժեղ դիրքերից հայկական շահի առավելագույնը ծառայելու համար։ Եվ ես չեմ հավատում, որ Հայաստանում եղել են, կան եւ կլինեն հակահայկական եւ հայաստանի շահերին հակառակ իշխանությունը։ Դա ուղղակի մեր հասարակությունը չի հանդուրժի։ Խաղվի կար ժամանակով, արա կստափվի, բայց դա ես չգիտեմ, ես միգուցե շատ եմ հավատում հայկական պետությանը, պետականությանը եւ հայկական շահին կալմանը, բայց ես կարծում եմ հայկական շահի դեմ ոչինչ չի լինի։ Ինչ անել։ Հիմա եկել եմ իրավիճակ, որ իշխանությունը կաշկանդված է։ Կաշկանդված է, միգուցե իրամփորձության արդյունքում հայտնվել է ծուղակում, եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար հայտարարում է, որ Հայաստանը առաջարկել է, եթե չեմ սխալվում, եւ կարծես թե համաձայնվել է Լավրովի պլանը քննարկել, դա նշանակում է, որ մենք հայտնվել ենք ծուղակում, եւ այստեղից դուրս գալու համար պետք է ես այդ բառից ընդհանրապես չեմ խոսում, օգնել իշխանությանը Արցախի հարցում մենք այլ ճանապարհ չունենք, քան միավորվել եւ համայնել հայկական օրակարգի ձևավորում, ոչ թե հայաստանյան, ոչ թե արցախյան, այլ համահայկական, քանի որ Արցախը միայն Հայաստանի խնդիր չի, միայն Արցախի խնդիր չի, դա ամբողջ աշխարհի հայության խնդիր է, այս անկալումը պետք է ինչ-որ մի բանի հասնի։ Ինչ անել մեծ աշխով։ Տեսեք, նախ Բրատիսլավայի հանդիպման հաջորդ օրը Մեկ Հայաստան կուսակցությունը հանդես եկավ հայտարարությամբ, որտեղ իշխանություններից պահանջեց 3 հիմնական գործողություն կատարել։ Առաջինը սկսել քաղաքական կոնսուլտացիաներ Արցախի եւ Հայաստանի ներքաղաքական խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համահայկական փոխհամաձայնության ձեռքբերման համար, մշակել եւ խորհրդարան ներկայացնել Արցախի հանրապետությունը ճանաչելու մասին ՀՀ օրենքի նախագիծ, եւ երրորդը հրավիրել արտաքին գործերի նախարարություն ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ պետությունների Հայաստանում գործող դեսպաններին եւ նրանց ներկայացնել պատճառների մասին։ Իշխանությունը դա չի կարողանալ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց դա չի նշանակում, որ դա չպետք է լինի։ Մենք պետք է սահմանենք մեր կարմիր գիծը, եւ այն պետք է գտնվի օրակարգում։ Այսինքն խոսքը չի գնում ընդունել այդ օրենքը, խոսքը գնում է օրակարգ բերել Արցախի հանրապետության ճանաչման, ապա Արցախում հանրաքվեի կազմակերպման մասին երկու հիմնական հարցով։ Առաջին՝ միանալ Հայաստանի հանրապետությանը կամ ստեղծել միացյալ հայկական պետություն։ Սա օրակարգ է, որը կարծում եմ պետք է բերի Հայաստանում խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերի փոխհամաձայնություն, տալով հնարավորություն իշխանությանը ինչ որ մի պայի հիմնվելով այս գործընթացի վրա կասեցնել կամ թույլ չտալ հակահայկական որևէ process կամ վերջնական արդյունք։ Այս առումով ես կարծում եմ, որ գործելը արդեն եկել է գործելու ժամանակը, եւ այդ օրենքի նախագիծը, որը որ պետք է մշակվի եւ ներկայացվի, այն պետք է դառնա հենման կետ, ինչպես ներքին քաղաքական, այնպես էլ արտաքին քաղաքական, այսինքն իշխանությունների կողմից բանակցությունների ժամանակ։